փուլը եւ հաջորդ ելույթով հանդես կգա Արթուր Խաչատրյանը, համեցեք պարոն Խաչատրյան։ Ում Փաշտյան երեք շատ հետաքրքիր դիալոգ ստացվեց։ Ասում եք ինքնորոշման իրավունք չի նշանակում Ադրբեջանի սահմաններում, ես ասում եմ որևէ միջազգային փաստաթուղթ չկա, ցիտում եմ, ասում եք իսկ ով ասեց որտեղ է լինելու հանրաքվեն, ովքեր են մասնակցելու, դարձյալ ցիտում եմ, ասում եք է լավ էր անեիք, այսինքն սանով փաստորեն չեք երկում, որ փաստաթղթերի բովանդակությունը աղճատել եք։ Հիմա գիտեք տարբերությունն ինչու՞մ է։ Այո, այն ժամանակ հակամարտությունը չէր կարգավորվել, դուք կարգավորեցիք ի նպաստ Ադրբեջանի, կարծեմ դա էական տարբերություն է։ Սելայնակիցներ, 23, 21, 26 թվականների ծրագրի 23 թվականի կատարողականի ներկայացման ժամանակ, այս տարի ինչպես եւ նախորդ տարի, մենք արդյունքների մասին, արձանագրված արդյունքների մասին բան չլսեցինք։ Փոխայնա Կառավարության ղեկավարը զարգացրեց այն նույն միտքը, որը հանրությանը ներկայացրել դեռևս անցյալ տարի՝ փոխել պատմության ընկալման դիտարկումը սոցիալ-հոգեբանական ընկալումը, դա այդ արատ արագացին հակադրելու հայտնի ելույթն էր։ Երեք նույնպես այդ միտքը զարգացրեց սահմանազատում անցկացնել պատմական և իրական Հայաստանների միջև, քանի որ պատմական և իրական Հայաստանը սպառնալիք են մեկ-մեկու համար։ Նույն թեզն է, համակերպեք կորուստների հետ, մոռացեք ձեր իղձերն ու երազները, և սովետական հենքի վրա կառուցեք նոր Հայաստան։ Անկեղ չեմ հասկանում այդ սովետի նկատմամբ սերը որտեղից է գալիս։ Սակայն մենք հավաքվել ենք, որպեսզի քննարկենք, թե 23 թվականին կառավարությունը ինչպես է կատարել ծրագիրը, ինչ արդյունքներ է արձանագրել։ Հիմա համեմատելով այս 4 փաստաթղթերը, ծրագիր 21 թվականի, 22 թվականի և 23 թվականի կատարողականները, հանգում ենք այն եզակայության, որ կառավարության ամբողջ գործունեությունը ձախողումների մի երկար շղթա է, որը մեզ հանգեցրեց այսօրվան։ Այսօրվան, երբ Նիկոլ Փաշտյանը հայտարարում է, որ պետք է գնանք զիջումների, դադարենք դիմադրել, թե չէ ավելի վատ կլինի, կկործանվենք։ Պարոն Փաշտյան սա ինձ կապիտուլյացիայի սահմանումն է, ցանկացած բարարանում դա գրված է, դադարել պայքարել, ընկրկել թշնամու պահանջների առաջ։ Կառավարությունը ինքն էլ չգիտի, թե իր քաղաքականությունը ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Հիշում եք, պարոն Փաշտյանը երեկ ասեց, չգիտենք, չզիջենք վատ կլինի, բայց չգիտեմ ինչ կլինի, եթե զիջենք։ Այսինքն եկեք փորձենք, տեսնենք ինչ կլինի։ Մարդես էլի մեկ էլ տեսար, հաջողվեց, բայց սա այն դեպքն է, երբ փորձը փորձանք է դառնալու, այդ մի դաս ունենք արդեն։ Եվ վերջապես հայ ժողովուրդը որբ չի, որի գլխին դալլակություն պետք է սովորել, դա որպեսզի մեր կապանոց չլինի, մի քանի օրինակ բերեմ։ Դա խնդրական ծրագիրը թողենք մի կողմ, կառավարության այս ծրագրի մեջ Ղարաբաղյան հիմնախնդրի վերջնական կարգավորումը տեսնում է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կարգավիճակի հստակեցմամբ հայտնի սկզբունքների և տարերի, այդ թվում ինքնորոշման իրավունքի վրա։ 23 թվականին կառավարությունը իր հռչակած նպատակները ձախողել է, փոխարենը գրել է ԼՂ-ից բռնի տեղահանվածների աջակցություն։ Կարդացեք, մարդը մի բանը խոստացել, քվեարկվել, ուրիշ բան արել, և որևէ խոսք չկա, ինչի դա եղավ։ Ինչ ունենք, խոսում ենք իշխանության ներկայացուցիչների հետ, ասում են նենց անկեղծության պայն, ժողովուրդ հասկացեք, հանգամանքներն են փոխվել։ Այսինքն ընդունում են, որ կառավարությունը չի կարողանում ազդել այն հանգամանքների վրա, որոնք ազդում են Հայաստանի վրա, դա նշանակում է Հայաստանը քաղաքականության սուբյեկտից վերածվել է քաղաքականության օբյեկտի, ինքը չի ազդում իր վրա, ով ասես ազդում է։ Լավ, մի քիչ էլ արտաքին հարաբերություններ։ Հայաստան ԱՄՆ ծրագրում գրել եք, Հայաստան ԱՄՆ հարաբերությունները բարձրացել նոր ռազմավարական երկխոսության մակարդակի։ 23 թվականին գրել եք, որ այդ հարաբերությունները ամրապնդվել, խորացվել և ընդլայնվել են։ Պարոն Փաշտյան, հիշեցնեմ, որ դուք Հայաստանի միակ ղեկավարն եք, որ 6 տարի պաշտոնավորում է, բայց Միացյալ Նահանգների նախագահի մոտ ընդունելության չի եղել։ Խոսքս չի գնում այն պրոտոկոլային նկարներին, որ սենց ինքը կանգնում է Թրամփը, սենց կողքը գնում, կանգնում, նկարվում են, այսինքն հանդիպում, պաշտոնական, պետական
կամ աշխատանքային այցով այցելություն եմ հանդիպում նախագահի հետ։ Ֆինանսավորման մասն էլ դե չխոսեմ, 20 տարի առաջվա համեմատ գիտեք պատիկ անգամ ավելի քիչ ենք ստանում։ Հայաստան ԵՄ-ը կարծում ենք ՀՀ ԵՄ-ը քաղաքական երկխոսությունից գալիորեն խորացել է ապես բարձրացնելով քաղաքական երկխոսության մակարդակը հրաշք։ Մի քանի անգամ ասել եք մենք պատրաստ ենք Եվրոպային այնքան մտնել, ինչքան Եվրոպան կուզենա։ Եվրոպան ապրիլի 5-ին ասեց սեպա։ Սեպա ավել մոտ չեմ թողում։ Իսկ հիշեցնեմ, որ համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը կնքվել է դեզանից առաջ։ Էն ի՞նչ կորացնել, ի՞նչ բարձրացնել։ Սեպանա, սեպայել մնացել է։ 21 թվականի հուլիսին Չարլ Միշելն ասեց 2.6 միլիարդ եվրո, որից ափսոսնիկին ղազանոց թե չի 30,000 աջակցություն 30,000 փոքր եւ միջին ձեռնարկություններին։ Ժորտ, այս երկրում 30,000 վարկունակ փոքր եւ միջին ձեռնարկություն չկա։ Չկա։ Կա, լավ։ Բաց սկսենք հաշվել։ Հայաստան, Ֆրանսիա, ամեն ինչ հրաշալի է, բայց այն էլի շացնեմ, որ Ֆրանսիայի նախագահի միակ պետական այս Հայաստանի Հանրապետություն էլի եղել է տարիներ առաջ։ Եվ վերջապես գայթակղությանը չդիմացա, մի քանի խոսք տնտեսության մասին, տնտեսական հրաշքի մասին։ Գիտեք, կա քանակ կավորակ։ Եկեք փորձենք հասկանանք, թե ինչու է պայմանավորված տնտեսական աճը։ Որևէ մեկը չի ժխտում, որ այն պայմանավորված է ռուս-ուկրաինական պատերազմով, արտածին գործոններով։ Օրինակ, անցյալ տարի կատարողականի քննարկման ժամանակ այո, որևէ մեկը չի ժխտեց, բայց ասեց մարդիկ եւ փողերը գալիս են Հայաստան, որովհետեւ Հայաստանը ժողովրդավարական երկիր է, որտեղ կոռուպցիա չկա։ Հրաշք։ 2-3 շաբաթ առաջ այստեղից մեր ՏՏ ոլորտի ամենավաստակաշատ ներկայացուցիչներից մեկը ասում է 90,000 IT-շնիկից 75,000-ը գնացել է Հայաստանից։ Ամեն 6-ից 5-ը գնացել է։ Չկան հարմար բան ստացվեց, էլ եկել են, որտեղ դեմոկրատիա կա, կոռուպցիա չկա, հիմա մարդիկ գնում են։ Դե փորձենք այդ շրջանակի մեջ էլի նույն տեսությունը զարգացնել։ Նույնը վերաբերում է նաև դրամական հոսքին։ Զուտ ներհոսքը դարել է այս տարի առաջի ամիսը գոնը 20%, 22 թվականին 50% էր։ Էլի մի քանի խոսք Հայաստանի տնտեսական հրաշքի մասին։ 23 թվականին, ինչպես էր 22 թվականին, Հայաստանի տնտեսության ամենամեծ բաժինը պատկանում է մեծածախ եւ մանրածախ առևտուր, ավտոմեքենաների եւ մոտոցիկլերի վերանորոգում։ Խոստանում ենք ինչ՝ բարձրարժեք, նորարար եւ բարդ տնտեսություն։ Հրաշք։ Շարունակենք, արտանումները աճել են 55.3%-ով, ներմուծումը 42%-ով։ Լավ, արդյունաբերությունը աճել է 1.7%-ով, գյուղատնտեսությունը 0.2%-ով։ Ինչ ենք արտադրում, որ արտանում ենք։ Ինչ ենք արտադրում։ Եկեք հասկանանք, ինչ ենք արտադրում։ Արտանման մեջ առուցի բաժինը պատկանում է մարդատար ավտոմեքենաներին։ Ես հիշեցնեմ, որ մեր երկրում արտադրվել է ընդամենը 8 հատ սեպուհ մեկ մեքենա։ Այդ գրանդիոս ծրագիրը ձախողվել է ժողովուրդ։ Ձախողվել է։ Մյուսը, եթե մտնենք Մաքսային կոմիտեի ուրեմն վիճակագրություն, ամենաբարձր Մաքսային արժեք ունեցող ապրանքների մեջ փոշեկուլներ, հեռուստացույցեր, սարդարաններ, կենցաղային տեխնիկա։ Պարոն Փաշտյան, վստահ եմ հիշում եք Մերցավանի գործարանը։ Այն ինչ որ հեռուստացույցությամբ ցույց են տվել, շատ լավ էր, բայց կան կադրեր, որոնք ցույց են տալի ոնց էր անձրևը կաթում այդ ժամանակավոր շինության վրա։ Գործանը տենց էլ չգործեց, եւս մի ձախողում։ Ոսկերչությանը, անմշակ ոսկու արտահանումը 2019 թվականի համեմատ, երբ սոդքը գործում էր իր կարողությունների 100%-ի չափով, 23 թվականին անմշակ ոսկու արտահանումը աճել է 5 անգամ։ Ես չեմ խոսում դրամական միավորներով, ես խոսում եմ ֆիզիկական արժեքով, որտեղից։ Սոդքը գործում է իր կարողությունների մի մասով, լավ չասեմ, մեծ մասով, փոքր մասով, մի մասով, որտեղից այդ ոսկին, որ արտահանվելա։ Ջանա, մետաղական ոսկու արտահանումից բացի աճել է նաև ոսկերչական ապրանքների արտահանումը 6.6 անգամ։ Իսկ հիմա փորձենք միասին գուշակենք, ինչքանով է աճել ոսկերչական արտադրատեսակներ, դրանց մասերը, ոսկերչական ներողություն, ոսկերչական արտադրատեսակներ ոսկուց եւ արծաթից տարին տարվա վրա 23 ու 6 անգամ,
23 ու 6 անգամ աճելա ոսկերչական արտադրանքը ժողովուրդ։ Լավ խիղճ ունեցեք։ Հրաշալիա 120-որ գրեիք ավել լավ կլներ։ 2000 բավոր գրեիք։ Բավոր 5000 գրեիք։ Հրաշք, հրաշք, 23 ու 6 անգամ աճ եք արձանագրել։ Լավ, երևի ես հրաշալի քաղաքական Ես հրաշալի տնտեսական պայմաններով ապահովնարված, որ Հայաստանից անցյալ տարի հեռացել է 36512 Հայաստանի անձնագիր ունեցող քաղաքացի, եւ երևի սանով ապայմանավորված, որ մենք 23 թվականին 22 թվականի նկատմամբ ունենք հանցագործությունների էական աճ։ Ընդ որում, առանձնապես ծանր հանցագործությունները մեր երկրում աճել են 90%-ից ավել։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Համեցեք։ Միշտ հաճելի է ձեզ լսելը, պարոն Խաչատրյան։ Տենցել անում եք։ Հաջորդը Էլինար